Ծաղկազար թսուրպանը եկեղեցու բակ է բերել Երևան քաղաքում գործող հայորդաց տների երեխաներին։ Մենք մտածում էինք, որ երևանյան ծաղկազարդը հատկապես այստեղ գեղեցիկ կլինի։ Այստեղ ուրեմն հավաքվել են Նորքի հայորդաց տան, ուրեմն մանրանկարչության արվեստի կենտրոնի և Արաբկիրի հայորդաց տան երեխաները, նկարչական դասարանների երեխաները, որոնց տրվել է մի թեմա, բարի կենդանից մինչև հարության տոն, և այդ թեմայով մեր երեխաները այսօր պետք է ստեղծագործեն։ Նկարել եմ այն հատվածը, երբ Հիսուսի իրավանակի հետ մտնում է Երուսաղեմ, իսկ նրան դիմավորում են մարդիկ։ Դեռ կիսատը պետք է շարունակեմ, մարդիկ պետք է ավելացնեմ, որպեսզի ավելի գեղեցկանա։ Նկարները ավարտուն չեն, բայց բոլորի մոտ նշմարվում են ծաղկազարդին վերաբերող տեսարանները. Հիսուսի մուտքը Երուսաղեմ, հրեշտակներ, արբավենու և ձիթենու ճյուղեր, ծաղիկներ։ Ծաղկազարդի տոնը հայարակելական եկեղեցու կարևորագույն տոներից մեկն է և տոնական խորհրդին զուգահեռ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ և տնօրինությամբ այսօր հռչակվել է նաև մանուկների օրհնության օր։ Եվ մենք որոշեցինք, որ հայորդաց տների սաները այսօր ներկայանան այստեղ երկու պարով և երեխաները ողջ ունեն երեխաներին, երեխաները իրեն շուրթերով շնորհավոր են երեխաներին։ Եկեղեցում ընթանում է պատարագը, որին պարտադիր հետևում է մանուկների օրհնության կարգը։ Եկեղեցու բակում զուգահեռաբար ելույթ են ունենում հայորդաց տների ազգագրական երգի պարի համույթները։ Միջոցառման ավարտին ֆլեշմոբ են պատրաստել՝ միասնական պար։ Բացի Սուրբաննա եկեղեցու տարածքից ծաղկազարդին նմանատիպ տոնակատարություններ են ընթանում հանրապետության մյուս քաղաքներում՝ Աշտարակ, Էջմիածին, Գյումրի և Վանաձոր։ Սրանք այն քաղաքներն են, որտեղ ևս գործում են հայորդաց տներ, և ամեն տարի այս տոնին մոտակա եկեղեցիներին կից կազմակերպում են ցուցահանդեսներ և համերգներ։ Արշալույս Բարսեղյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։